այնքան ես քնե ուռել ես։ Շանսատակ եմ անելու մակոնց։ Արի հետո է չթողենք։ Հիմա էլ սկսի։ Մինչև երբ ես այս կապիկությունը շարունակելու։ Կամ սպանի, կամ բաց թող։ Բաց թողելու մասին մոռացի։ Այդ մի ուրիշ մեկը պետք է անի։ Խոստացել եմ։ Քո հետ պետք է մի ուրիշ մարդ հաշվեհարդար լինի։ Ինչ ես մտածել։ Արի գուշակենք, թե ով է այդ մեկը։ Լավ, տենց սոված շան հայացքով մի նայի։ Կօգնեմ։ Դու շատ հարազատ մարդու ձեռով ես գնալու։ Խոսքը աղբորոտ տալու մասին է, Արամի։ Չի ստացվի։ Արամի ձեռով դու ես գնալու։ Ինքը քեզ սպանել նպատակով Հայաստան եկել։ Հիմա ծրագրերը փոխվել են։ Քեզ ճշտած ինֆորմացիա եմ ասում։ Արամի մոտ էի։ Երեխու աչքերը լավ բացել եմ։ Ու իրան խոստացել եմ, որ քեզ մատով չեմ կպնի։ Ինքը դուրս կգա ու քեզ կհոշոտի։ Հիմա հասկացել ինչ ես շնչում մինչև հիմա կեղտ։ Ախր ինչի։ Ինչ էր մտածում, որ գնում էր Լեոին տեսնելու։ Իրան ընդհանրապես պետք չէր քո շնորհակալությունը։ Հիմար։ Շատ չափն անցար Լեո, անմարդկային վարվեցիր, չէր կարելի տենց, որ ախր դու այդ մարդը չես ինչի տենց կեզ պահեցիր, համ կեզ ծավացրիր համել իրան։ Տեր Աստված։ Իսկ ինչ, դու ինչ էիր մտածում, որ ես քեզանից սենց հեշտ հրաժարվելու եմ, հա? Սա քեզ։ Իհարկե շատ շնորհակալ եմ, բայց սրա կարիքը չկար։ Այ ցավը տարեմ, այսինքն քաղցր կյանք եմ քեզ խոստանում իմ կողքին։ Ինչի ես ինձ անհարմար դրության մեջ դնում, հա? Այդ դու ես ինձ փաստի առաջ կանգնացնում, ցավը տանը, խաղալով իմ զգացմունքների հետ չի կարելի։ Լավ էլի ավո։ Դու շատ ծանրություն ես քո փխրուն ուսենին վերցրել, չի կարելի, ես դա թույլ չեմ տա, ես այդ ամենի մասին հոգ կտանեմ, խնդրեմ, խնդրեմ, դե իմ այս քաղցր եկել թող լարվածությունը տանցնի, որ մեր խոսակցությունը շարունակենք։ Բարև։ Ոյ Լեա, նորից։ Բարև ես եկել մեր արդեն նորաբաց խանութ։ Մենակ կներեք էլի, որ դատարկ ձեռքով եմ եկել։ Ուղղակի հանկարծակի որոշեցի։ Անհարմար է, այլ չսկսես։ Ես դուրս եմ գալիս։ Կա, հանգարեցին ար։ Չէ։ Չէ։ Ես ուղղակի գործեր ունեմ։ Գնամ հետո կգամ։ Լավ, արի նստի։ Քեզ ինչ ասեմ։ Բայց ոնց որ Դավիթին այդքան էլ դուրս չեկավ իմ գալու փաստը։ Չէ, Լեա, ուղղակի հիմա իմ ու Դավոյի հարաբերություններն են լարված։
Նոր, բայց ձեզ ինչ եղավ։ Ինչի լեզու չեք գտնում։ Արի կլինի հիմա քեզ չծանրաբեռնեմ։ Չնայած ոնց նայում եմ դու էլ ես ծանրաբեռնված երևում։ Նոր իրականում հա։ Ինքն էի ուզում գայի քեզ տեսնեի պատմեի, թե չկքշվեի։ Ինչ ա եղել։ Լեոին եմ տեսել։ Ոնց հասկանում եմ, լավ հանդիպում չի եղել, հա։ Նոր ինքան չարություն ու ատելություն կար իր մեջ։ Ինքան բարկացած էր։ Լավ, մի հատ նորմալ պատմի հասկանամ ում նախաձեռնությամբ եք հանդիպել։ Դե ես գնացել էի, որ շնորհակալություն հայտնեմ պապային փրկելու համար։ Բայց ոնց հասկացա այդ շնորհակալությունը իրան ընդհանրապես պետք չէր։ Այս քեզ ոնց օգնեմ հիմա, Լեա, հա։ Պես Հելենն էլ ժամանակ գտավ հանգստի գնալու։ Գոնե ստեղ կլիներ, միասին քո կողքին կլինեինք, կօգնեինք քեզ։ Թո ինչ ես անում ես կարան։ Գրիշ ուզում եմ օգնեմ ջուրը չընկնես։ Լսիլը դու կարող ես ժողել ես քեզ տեղ կանչել եմ ինձ հայաթը ֆռսնես։ Չգիտեմ ինչ ես կանչել, բայց ես դրան էլ եմ պատրաստ գրիշ։ Գիտենք, նպատակներիդ համար ամեն ինչի է դու պատրաստ ես։ Գրիշ ինչ ա եղել, ինչի ես իմ հետ սենց խոսում։ Քո հետ հələ շատ ավելի վատ կարելի է խոսալ է։ Պրոստը հղի ես մեկ ես ես անտերի վրան եմ, թե չէ քեզ խեղտ ես բասային։ Գրիշ կասես ինչ եմ արել։ Ինչ պետք է արածելներ, այդ ինչ հեքիաթներ է եկե պատմում։ Ես եկեն նես պատմը, յանի այդ աղբերներն է ստիպե որ մանանա այդ հայրեխուց հրաժարվի, հա։ Գրիշ ասել եմ այն ինչ տեսել եմ։ Արա դու ի՞նչն ես տեսել։ Ես էշեշ քո սատերին հավատալով գնաց այն խեղճ աղջկան նեղացրել եմ արա։ Ինչ ասեմ, բրավո մանանից, շատ լավ է խաղացել դերը։ Լավ դերասանուհի է, կարելի է նույնիսկ ներկայացումներին գնալ։ Հանգիստ բայ քեզ հավաքիլ է։ Կասես որտեղ է գրված, որ դու պետք է հենց իրեն հավատաս, իսկ ինձ ոչ։ Այդպես բաները ոչ մի տեղը չեն գրվում, է։ Այն իմ կինն է, ես իրան սիրում եմ, պարզա իրան պետք է հավատի, ոքեշ չի հավատալու։ Կին։ Կինով սպանեց երեխուդ ու քեզ էլ էս վիճակին հասցրեց։ Փորձան, քեզ դու հել գնաս տեից հələ։ Հա։ Հիմա համեմատաբար հանգստացար։ Ավո, ես չեմ ուզում քեզ նեղացնեմ, բայց դու պետք է հասկանաս, որ մենք էլ չենք կարա իրար հետ շփվել։ Հա, դա պարզ է։ Չար մարդիկ արդեն ականջներդ լծել, քեզ հավատացրել են, որ ավոն վատն է, ավոն վտանգավոր է, ավոն անմարդկային է, դու էլ հավատացել ես։ Հավատա, ես ոչ ոքի ականջ չեմ դնում։ Ճիշտ էլ անում ես, ցավը տանը։ Դու հասուն խելացի կին ես, հետն էլ բժշկուհի։ Օլինկա գիտես, չէ՞։ Իմ ամբողջ կյանքում երազել եմ, որ բժշկուհի կին ունենամ։ Դու իմ հետ կշփվես ու քո ենթադրությունները կանես։ Հա, բայց ոչինչ, որ երկու կին ունես։ Ինչ երկու կին, այդ ցավը տանեմ, ես ընդհանրապես կին չունեմ։ Իմ մի կինը, օրինական կինը, ում հետ ապրել եմ 20 տարի ինձ զոհաբերելով, մահացել է, չկա։ Իսկ ես մյուսը երեխայիս մայրն է։ Երեխա էր պետք ինձ դրա համար, թե չէ ես կին չունեմ։ Ընտիր։ Ինչպես միշտ զարմացած եմ։ Հովաբալես, ես ու Ավոն խոսում էինք այն մասին, որ մենք էլ չենք կարա միասին լինենք։ Սպասի Օլգա ջան, սպասի ցավը տանեմ, ես ինչ ես ասում։ Էդ ով է ասում, ով է որոշում, որ մենք չենք կարա միասին լինենք, հա։ Ով է որոշում, որ տղուտ ապրումները ավելի կարևոր է, քան թե քո զգացմունքները։ Ավո սուս մնա։ Լավ, ուրեմն սենց։ Հիմա պետք է ընտրես։ Կամ ես, կամ ինքը։ Չէ, լսի, բարեկամս, սենց տաղավարի չի։ Քեզ ով ընդհանրապես հարց տվեց։ Քո պատասխանին եմ սպասում։ Չէ, ես ես վերաբերմունքին արժանի չեմ։ Խնդրեմ, դուրդ եկավ տղա ջան։
Մորդ ինչ վիճակի հասցրեցիր։ Էն էլ տենց հոգատար ու սուրբ մորը, որ ապոշ կյանքը քո համար ա դրել։ Ամոթ, ամոթ։ Ինձ համար շատ վիրավորական ա Գրիշ, որ իմ այսքան արածից հետո դու իմ հետ սենց ես վարվում։ Որ արածիդ մասին է խոսքը, որ կամ ինչ լավ բան ես արել այսքան վաղ։ Գիտես, մինչ կինդ գնում էր ազատվում էր երեխուցդ։ Ես իմ հղի վիճակը վտանգի տակ դնելով հասնում էի Գերմանիա, որ քո կողքին լինեի։ Երևի մտածում էիր դրա համար է հետդ պետք է պսակ դեմ, չէ՞։ Մահալած ես լավ գծել էիր։ Թե կարող այդ թռիչքիդ փողն ես ուզում։ Ինչքան վիրավորական է, երբ գնահատված չես լինում։ Չնայած նորմալ է։ Միշտ էլ մաքուր եւ արդար մարդիկ գնահատված չեն լինում։ Այդ դու ես մաքուր, է։ Դա որտես մաքուր ես խես, պսակված տաղու հետ քնում, է։ Մտել ես հավատարիմ ամուսնու կերպարի մեջ։ Իսկ իմ հետ քնելուց առաջ չէիր մտածում, որ դու ամուսնացած ես, չէիր հիշում դրա մասին։ Արալամ ինչաս երկարացնում է այդքան։ Ինչ է այստեղ կատարվում։ Բարև ձեզ։ Բարև։ Չէիր զգուշացրել, որ հյուրեր ենք ունենալու։ Մի անհանգստացեք, ես արդեն գնում եմ։ Դա մի քիչ արագացրել է այդ գնալուց բառը։ Գիտես, ես քեզ չեմ մեղադրում։ Ընկել ես խորամանկ կնոջի ազդեցության տակ։ Մի օր կգա կհիշես իմ անկեղծությունը կգնահատես։ Ինչ էր անում էր տանը։ Ամջան դու էլ նենց ես խոսում, ոնց որ դուք չէիք ասում բեր դրան տունը պահի։ Ես չեմ ասել տանը պահի, բայց չի էլ կարելի անմարդկային կերպով վարվել։ Ամեն դեպքում սրտի տակ քո զավակին ա կրում։ Եվ վերջի վերջո քեզ համար հասել էր Գերմանիա, գուցե սիրում ա։ Ինչ սիրել այ մամես ինչ մի ամիտ բաներ ես ասում։ Այնի եկել էր կոնկրետ նպատակով, եկել էր որ մանանին աչքիցս գցի։ Եկեին սուտ ասես օրինել էր։ Ես ճշտել եմ այդ մանան ուղակի գործրել է երեխուն չի ազատվել։ Գրիշո, այս աղջկան էլ մոռացիր մանանին էլ։ Ու մտածի քո ապակինման ու քո քայլելու մասին։ Մի հատ էս տղեկից ով կարելի է սպիտի դա։ Ուր ես գնում։ Ինչքան սիրուն կյանք կարող էինք ունենալ։ Ինչի քո մի սխալով ամեն ինչ փչացրիր։ Ինչքան էլ ինձ սառն ու կոպիտ պահեցի, սիրտս կանգնում էր քեզ անվասայլակին տեսնելուց։ Ալո։ Այդ ինչ էիր անում։ Կյանքս էի վերլուծում։ Ռեստորան ինձ էլ էի վերլուծում, էլի։ Կյանքի անբաժան մասն եմ, չէ՞։ Մասն է իր Գրիշ։ Մի ստիպի նորից հունից դուրս գամ։ Լսի առանց այնը լավ չեմ, ինչես վիճակս ավելի վատացնում։ Ում պատճառով ես վատ իմ։ Ես եմ քո այս վիճակի հեղինակը։ Չէ, ես իմ անուղեղությունը գոհ ես։ Չէ, դժգոհ եմ։ Դժգոհ եմ, որ հավատացի քո խոստացած հեքիաթին ու փչացրի թե իմ, թե քո կյանքը։ Լավ, անիմաստ խոսում ես։ Եթե ես քեզ հնարավորություն չտայի, հիմա անհոգ կապրեի։ Դու էլ պապայիդ փողերով կյանքդ կվայելեիր։ Մի տարբերություն քեզ ես չեմ զղջում իմ ընտրության համար։ Դե հա, ինչի պիտի զղջաս։ Եթե քո ընտրությունը քեզ չէր խանգարում կողմնակի այլ ընտրություններ կատարելու, մաշաներ, դաշաներ։ Իմ կյանքում շատերը կարան հայտնվեն որպես պատահական անցորդ։ Բայց դες մենակ քեզ եմ սիրում էլի։ Ուզում եմ տեսնում ենք նրան։ Ես չեմ ուզում, որովհետև իմաստ չեմ տեսնում։ Ձեր տանոթ խոսակցությունը լավ չստացվեց։ Խնդրում եմ արի մի հատ տեսնում ենք էլի։ Մանուշակ, բա ինչ լավ ժամանակին եկար, արի այստեղ մի հատ շորկա փորձի, եթե քեզ վրա եղավ, որ Աննայի Հակոբ էլ կլինի։ Պապի դուրս եմ գալիս գնամ գամ նոր էլի։ Ամոթ չլինի հարցնելը, ուր։ Սպոսնելու։ Հա, ճիշտ ես անում, մաքրոթը քեզ հիմա շատ կարևոր է։ Բայց արի շորը փորձի հետո գնաս, հա, 5 րոպե ես կողմեն կողմ ինչ կլինի։ Պապ, քանի տրամադրվել եմ գնամ էլի, որ փոխվեցի կարողա դուրս գալու հավեստ էլ չունենամ։
Լավ, դե գնա ինչ ասեմ, գնա։ Դու աշխարհի ամենալավ պապին ես։ Ո՞նց։ Քեզ շատ եմ սիրում։ Գնամ գամ ինչ ասես կանեմ։ Լավ, գնա։ Օծի լեզու ունես, Գրիշի քայլերի հետ դու գործ չունես։ Ավելի լավ է դու այդ աղջկա հետ քո հարաբերությունները լավ ստեղծես, որ վաղը միսօր մեզ չզրկի մեր երեխուց։ Կարող է վատ բան եմ ասում։ Բայց հնարավոր է այդ աղջիկը մեզ խաբում է։ Երեխան Գրիշինը չի։ Իսկ ավելի վատ բան կարար մտքովդ անցներ։ Դե Գրիշի ասելով ստախոս է, հնարավոր է, որ Ասենք այդ աղջիկը ստախոս է, իսկ Մանանի անունը ոչ ոք չտվեց, խոսում ենք կոնկրետ այս աղջկանից։ Դու էլ ես էլ հասկանում ենք, չէ՞ որ միամիտ չի։ Մենք 21-րդ դարում ենք ապրում։ Այդ ամեն ինչը ստուգելու համար 1000 մեթոդ կա։ Բայց այդ հեչ։ Դու ինձ ասա տեսնեմ Գրիշան ուր է գնացել։ Էնում տանը արևն է եկել։ Կմիանաս մեզ։ Լոգան կընդունեմ անպայման։ Չեմ հասկանում աղջիկ ջան, դու հələ հորդ հետ քեն ես քշում։ Իրականում շատ կուզեի վերջին իրադարձություններից հետո փոխվեիր, բայց ոնց հասկանում եմ, չես պատրաստվում։ Ես ոնց որ հաճախորդ կարա։ Հա, բայց ցավոք ես մեկն էր։ Ոնց էս ամբողջ օրվա ընթացքում մի հատ հաճախորդ ենք ունեցել։ Դե հա։ Հազիվ է։ Հա, բայց ինչի ես տենց ասում։ Ինչն է վատ մեր մոտ։ Մեր մոտ ոչ մի վատ բան չկա։ Փառք Աստծո, ամեն ինչ նորմալ է, բայց որ դու Լեայի հետ մի քիչ խոսեր, կարող է ավելի շատ հաճախորդ լիներ։ Ոայ դավո, այսինքն գործ չլինելու համար դու Լեային ես մեղադրում։ Չէ, չեմ մեղադրում։ Ուղղակի սրանից հետո Լեայի հետ հանդիպելու համար ուրիշ տեղ կգտնես, որ գործին չխանգարի։ Չեմ հավատում, գիտես, որ դու ես ամեն ինչի ինձ ասում։ Մենք բացվելու օրվանից կարելի ասել սենց ենք աշխատում։ Հիմա ուզում եմ հասկանամ ինչի ես Լեային մեղադրում, ինչի ես ինձ մեղադրում։ Մենակ են, որ Լեոյից բաժանվելա դրա համար։ Դե եթե տենց է, դու էլ Լեոյի հետ դրսում հանդիպի։ Աբսուրդ բան եմ, չէ՞ ասում։ Աբսուրդ մտքերի հարցում դու չեմպիոն ես, քո նմանը չկա։ Դավո հերիք է արդեն։ Դու ինձ նեղացնում ես ու վիրավորում, ու ես փորձում եմ չկարևորեմ ասածներդ, բայց չի ստացվում։ Կներես, բայց արդեն չափն անցնում ես։ Գիտես քո ամենաաբսուրդ միտքը որն էր, որին ես լսեցի ու հավատացի։ Այս սրճարանը բացելու միտքն էր։ Չէի սպասում, որ կգաս։ Ճիշտ է Իրանում։ Երկար մտածում էի, արժի գալ թե չէ։ Որ եկել ես լավ է, նշանակում է դեռ սիրում ես։ Դե հա։ Ի տարբերություն քեզ ես սիրել գիտեմ։ Ես որ սիրել չիմանայի, քեզ չէի զանգի։ Լավ, ինչ իմաստ ունի մեր այս հանդիպումը, եթե մեր տան մոտ ամեն ինչ ասվեց։ Տան մոտ դու ասեցիր, ես լսեցի, հիմա հակառակը կանենք։ Չէ, Գրիշ։ Ես չեմ ուզում լսեմ մեկին, ով սիրուհու խոսքով ինձ կասկածեց ու հավատաց, որ ես կարայի երեխուցս ազատվեի։
Բայց մի անգամ փորձել էիր, նես որ սպասելի էր։ Իսկ ինչն էր դրթել ինձ այդ քայլին, միգուցե էդ էլ հիշես։ Անան։ Ես այդ պահի տակ թուլություն եմ համարում։ Դու պետք է ինձ հասկանայր, դու չպետք է տենց վարվեիր։ Ես քո թուլությունը ներեցի, բայց էդ էլ անհետևանք չէր ու կներես, չէի կարող երեխա ունենալու հանգամանքը ներեի։ Լավ, հիմա ինչ ես առաջարկում։ Քանդենք մեր ընտանիքը, Մանան։ Մեր ընտանիքն արդեն քանդված է, Գրիշ։ Շնայած ինչ եմ խոսում։ Դու դժվար ես ընստեղու հետ պատրաստել նես կյանքդ շարունակես։ Դու ինձ չես սիրում։ Ինձ չես ճանաչում, հետևաբար չես էլ կարա սիրես։ Ինձ ում տեղն ես դրել, իմ սիրտը ցավում է քո այս վիճակից։ Մանան, խնդրում եմ քեզ։ Խնդրում եմ ինձ մենակ մի թող։ Ես պատկերացնում եմ առանց քեզ ինչ դժվար է լինելու։ Բայց որ դու իմ հետ լինես, ես արագ կհաղթահարեմ այս վիճակը, որ կանգնեմ, բայց առանց քեզ չեմ կարա։ Խնդրում եմ ասա, որ իմ հետ ես լինելու։ Չեմ կարող։ Կներես, դու ինձ շատ խորն ես ցավացրել ու հիմա ես չեմ կարող մոտդ վերադառնալ։ Բայց կաղոթեմ, որ շուտ ապաքինվես։ Մանան։ Ո ջան, ես ինչ խառնակու մոտ այդ ցավը տանեմ։ Դու էլ քեզնից գլուխ չես հանում։ Հիմա սիրում եմ այդ Օլգային, թե չեմ սիրում։ Բայց Վովան, անշնորհք, անդաստիրակ, անպոշկը թալի պես։ Արա հենց մի կարևոր իրադարձություն պետք է լինի, հանդիպում պետք է լինի, անկոչ հյուրին պես գալիս է, մտնում ու սա հարամում։ Քո տաղայս քեզ մի քիչ պահել իմացի էլի։ Սրանք ինչ մի տաքանալ են, տաքացել վրես։ Սրանց է փող չտաս, առանց հերտալու զանգում են հերթով։ Հիշել են, որ հոպար ունեն։ Որտեղ կարամ քեզ տենամ։ Օտարամայի ճամփեքի վրա։ Հա Լեո ջան, չես ամաչում։ Ինչ ես հորս անվան հետ խաղում։ Ես համոզված եմ, որ հերս տենց երեխա չի դաստիարակել։ Ոչ բարև, ոչ բալուս, ոչ հարգանք, ոչ որպիսություն հարցնել։ Լսի, ես պապուծս ինչ պետքա ստացել եմ։ Դու ասա տենամ որտեղ կարանք իրար տենանք։ Ոնց գտար ինձ։ Երևանում սա քո ամենասիրելի վայրն է։ Ասում էիր մենակ այստեղ ես հանգստանում։ Հա, բայց էլ այս վայրն էլ չի օգնում։ Հանգիստս լավ կողցրել։ Ով է մեղավոր։ Մենք չպետք է Հայաստան գնանք։ Հարցը շրջանցում ես։ Չգիտեմ ով է մեղավոր, բայց որ չպետք է գայինք այդ հաստատ։ Չպետք է մեր հանգիստ կյանքը տակն ու վրա անեինք։ Համ ջան, ամենակ խոսալով չի։ Քննարկելով ու հասկանալով է։ Ամեն հարցն էլ կարա լուծում ստանա, եթե բուն խնդիրը գտնվի։ Ես քեզ շատ եմ սիրում, բարես։ Մի մտածի, որ իմ սերը փոփոխության է ենթարկվել։ Չէ, մամ։ Ուղղակի ես չեմ կարա համակերպվեմ, որ իմ հետ ազնիվ չես։ Կասես ինձ, ես իրավունք չունեմ անձնական երջանկություն ունենալու։ Տես, մի տեղից մյուսն ես թռնում։ Իմ տված կոնկրետ հարցը ինչ կապ ուներ քո այս պատասխանի հետ։ Ավելի ճիշտ,
քո ասածը պատասխանել չէր, այլ նոր հարց։ Ես քեզ շատ եմ սիրում ու հետևաբար չեմ կարող քեզանից որևէ գաղտնիք ունենալ։ Ուրեմն ինչ ես թաքցնում։ Ինչ կապ կա քո գաղտնիքի ու Ավոյի միջև։ Հել չեմ ասում ունան մակունցի։ Հալես, եթե չես ուզում, որ ես Ավոյի հետ հանդիպեմ, ես Այ մամ, դու նույնիսկ ընտրություն անել չկարողացար։ Փաստորեն այդ Ավոն արդեն այնքան կա, որ դժվարանում ես ընտրություն անես, հա։ պետք է բան չասես, լսում ես։ Դու իմ ամբողջ կյանքի ընտրությունն ես եղել։ Ես անգամ իմ կյանքն եմ զոհաբերել քեզ ընտրելով։ Ուրիշ ընտրություն չի կարող լինի։ Իմ ընտրությունը միշտ դու ես եղել։ Նարելը է տարի։ Արիլը։ Ասա լացացրել քեզ։ Բան չի եղել։ Նարե առաջին օրը չի որ քեզ ճանաչում եմ։ Եթե դու լացում ես, ուրեմն ինչ որ մեկը քո խաթրին կպել է։ Ասա տենամ ով է։ Սորի կլվացվեմ, գամ կխոսենք, հա, հանգիստ։ Դա ո՞ն է եղել։ Նարե քո հետ եմ խոսա։ Սորի լուրջ բան չկա, նորմալ է, ուղղակի վիճել ենք։ Ընդհանրապես նորմալ չի Նարե, կարակ վիճեք, բայց այս վիճակով քո տուն գալ ընդհանրապես նորմալ չի։ Տենես վստահեցինք իրան առավ թռավ։ Սորի կուր։ Ով ուզում է լինի, քեզ ոչ մեկ չի կարող նեղացնի։ Էնում սիրուն սիմպո, չեմպիոն աղբոր բալենա, ոնց ես ցավը տանը։ Նա տերից աղբոր պես դուրս արի ավո։ Լավ գիտեմ, որ քեզ իմ ոնց լինելը չի հետաքրքրում։ Նույն ձև էլ ինձ քո ոնց լինելը չի հետաքրքրում։ Կոպիտ ես, չի կարելի։ Չէ, մի արատ ես բաներ ցավը տանեմ։ Դու մենակ ասա, հոպարատ իմանա, ինչա պետք, ինչքան է պետք, դու պրոբլեմ չունես։ Լուրջ մտածում ես քեզ կանչել եմ ստեղ, որ ինչ-որ բան ուզեմ քեզնից։ Ինչ վատ կլինի, որ ինչի պետք է չուզես, որ հոպարը տեմ, բա հոպարիցդ պետք է ուզես։ Դավոյից օգնեցի, լավ արեցի, ոչ մեկ չիմացավ, քեզ էլ կօգնեմ։ Դու մենակ ասա, ինչքան է պետք, թիվը ասա։ Այ հենց դրա համար էլ քեզ կանչել եմ։ Այս քո փողն է։ Վերցրու։ Այն որ Դավոյին օգնել ես։ Չես ամաչում, հա։ Գետին է չես մտնում։ Ամոթ չի։ Գնացել պարտքով փող ես վերցրել, որ բերես ինձ տաս։ Ավո ինչի՞ է քեզ թվում, որ ես փող աշխատելու ձևերը չգիտեմ։ Չէ, ցավը տար։ Մի արա տես բաներ։ Հələ այդ փողը դիր գրպանը։ Մեզ օգնություն պետք չի, ավո։ Այս փողը քոնն է։ Վերցրու ու ոչ մի պատի տակ էլ չխոսաս, որ Դավոյին օգնել ես։ Չես ամաչում։ Վերցրու ասում եմ։ Ինձ մի նեղացրու, մի ջղայնացրու, հոպարդ է, մեղք է, մի արա, սիրտս տրախում է։ Ուզում ես հիմա հենց այս փողը աչքիդ առաջ ճղեմ շպրտեմ, չի կարելի։ Ավո նորից եմ կրկնում, այս քո փողն է։ Ինչ ուզում ես արա, ուզում ես շպրտի, ուզում ես ճղի, ինձ չի հետաքրքրում, բայց մենակ ինձնից հետո։ Առնետ լակոտ։ Պաստորենք սրանք փողը ճիշտ հաշվերել գիտեն։
աղթորելի ես կարան։ Հա, բայց կարող ենք օգնել քեզ, որ քեզ չտանջես։ Ես չեմ հասկանում, դες որտեղից ես գալիս, որ սենց վատ տրամադրություն ունես։ Չէ, կարող այդքան հարց չտակ։ Իսկ կարաս դու ընդհանրապես քո ֆիզիոթերապիայի մասին մտածես, ուրիշ ոչ մի բանի։ Էլ դրանից մի խոսացեք կլինի, մի պահ մի խոսացեք դրանից արա։ Մեր երեխեքը դժբախտ են։ Որովհետև մեր երեխեքը չեն կարողանում ճիշտ ընտրություն անել։ Սերը չեն ընտրում։ Մինչև հոգուս խորքը վիրավորում ես, հետո էլ կանչում ես հանդիպման։ Լավ ա, որ եկար։ Մտածեցի անավարտ վիրավորանք ունես։ Չափն անցա։ Լսի, ինձ էլ հասկացի, հա։ Մինչև հոգուս խորքը վիրավորում ես, ցավացնում ես ինձ ու հետո չգիտեմ ինչ կարամ անեմ։ Իսկ դու մտածում ես, որ ինձ ցավացնելով դրանից կազատվես։ Ես ուզում եմ իմ սիրուց ազատվեմ, Լեա, բայց չեմ կարում։ Հիմա չեմ հասկանում, ինձ ինչ է ստեղ կանչել։ Ես էլ չեմ հասկանում։ Ոնց ես ազատվել քո սիրուց։ Ձևը ինձ էլ ասա։ Հիմար բաներ ես խոսում։ Թե չես էլ սիրել, Լեա։ Սիրել եմ, Լեո։ Սիրում եմ ու մինչև կյանքիս վերջել վստահ եմ, որ սիրելու եմ։ Այդ դեպքում ինչի իմ հետ տենց վարվեցիր։ Սարիկ խանութը փակում։ Չեմ եկել առավոտը աղախվել, կարաս փագես, բայց ինձ լսելուց հետո։ Իսկ դու կարող ես ավելի նորմալ փորձես խոսալ, որ կարանամ քեզ լսեմ։ Կարող է դու պայլաձևդ փոխես, որ քուրուս նեղված տուն չգա։ Բողոքվել է, հա։ Չի բողոքել, միջև վերջը չասեց ինչ ա եղել։ Բա որ չգիտես ինչ ա եղել, ինչ ես եկել կռիվ սարքում։ Կռիվ չեմ սարքում, Դավո, եկել եմ քեզ ասեմ, որ ոչ մեկ չի կարող քրոջս նեղացնի։ Սարիկ, քուրդ իմ նշանածն է։ Առավել եւս որ քո նշանածն է, դու պետք է նենց անես, որ ոչ մեկ չնեղացնի, ոչ թե հակառակը անես։ Ոչ մեկ Նարային չի կարող նեղացնի։ Այդ մեկ։ Երկրորդը, ես իր հետ ունեցել եմ ուղակի վատ խոսակցություն, տհաճ խոսակցություն։ Ու երրորդ, ախպերս կնի չխառնվես մեր անձնական գործերին։ Չեղավ տենց ապեր։ Ես խառնվելու եմ ամեն անգամ, երբ որ դու փորձես նեղացնես։ Ուրեմն արի այս պահի վրա ավարտենք այս խոսակցությունը, որովհետև եթե շարունակենք, շատ վատ ավարտ ունենալու։ Դավո, ես իմ ասելունը ասացի։ Ու իրականում, եթե շարունակենք, շատ վատ ավարտ ունենալու։ Ասում էիր, որ մեր կապը սխալ մունք է եղել, Լեա։ Սուտ եմ ասել։ Ասում էիր, որ բավականաչափ չես սիրում ինձ։ Երբեք ոչ ոքի այդքան չեմ սիրել, Լեո։ Ես էլ։ Չեմ ուզում հանգարց, որ
Հաջորդ վարքյանին ինձ ասաս, որ ուզում ես գնաս ու մենք երբեք չենք կարող միասին լինենք։ Չէ, Լեո։ Հենց հիմա հասկանում եմ, որ երբեք էլ չեմ կարող քեզանից գնամ։ Առանց քեզ չեմ կարող, լսում ես։ Ու եթե անգամ ուզենամ գնամ, ինձ բաց չթողնես։ Որ պետք եղավ կկապեմ ու կտանեմ քեզ։ Անստեղ կպահեմ, որ ոչ մեկ չի գտնի։ Լեա, այսքան ժամանակ է անցել։ Եթե այս ամեն ինչը սուտ ու կեղծիք էր, ու այն չէր ինչ որ դու ասում էիր։ Ինչի մենք բաժանվեցինք։